Հարակի ձեկույցով հանդես կգա ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի ժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը, համեցեք։ Ազգային ժողովի հարգարժան փոխնախագահ, կառավարության հարգարժան անդամներ, հարգելի գործընկերներ, ինչպես նշեց մեր գործընկերը Ծովինար Վարդանյանը, բյուջետային քննարկումները սկսվել են ամսի 29-ին մեր համատեղ նիստով, բոլոր հանձնաժողովների հերթականությամբ և պաշտպանության և անվտանգության հանձնաժողովը հենց առաջինը իրացրեց այդ հնարավորությունը պետաբյուջետային հանձնաժողովի հետ։ Բնականաբար քննարկումները եղել են երկու փուլով, բաց և փակ ձևաչափերով, բաց մասում ըստ էության ներկայացվել է ներքին գործերի նախարարության ծրագրային բյուջետավորման բոլոր գործընթացները և մասնակցում էին նաև մեր ընդդիմության գործընկերները, որոնք այսօր բացակայում են, և նրանց ոչ թե հետաքրում էր բյուջետային տարվա կատարողականը նրա բոլոր դրսևորումներով, այլ ինչու չի մասնակցում ներքին գործերի նախարարը, երբ որ ներքին գործերի նախարարը ըստ էության այդ ժամանակ կոորդինացնում էր աղետի գոտում տեղի ունեցող փրկարար աշխատանքները։ Բայց բնականաբար, եթե հիշում եք, սրբազան իրենց շարժման ղեկավարը այդ օրը շրջափակել էր ներքին գործերի նախարարությունը և շատ էր հետաքրքրված մեր գործընկերները, շատ հետաքրքրված էին արդյոք նախարարը պետք է գա, թե չէ։ Եվ ամբողջ քննարկումը տրամաբանության մեջ էր և մյուս շեշտադրումը ոչ թե ուղված էր բյուջեի կատարողականի բովանդակային մասին, այլ զորքերը ինչ գույնի բերետներ են կրում և այդ բերետները ինչպես են ազդում մեր ուրեմն ներքին կյանքի անվտանգային խնդիրների լուծմանը։ Ասեմ ձեզ, որ ես մի քանի անգամ հնչեցրեցի, որ այս տարի մենք 4 հիմնական ուղություններից մեկը ներքին գործերի նախարարության գվարդիայի ձևավորման օրենսդրական խնդրին ենք մոտենում, որը անցել աշխատանքային հսկայական փուլ 1.5 ավել, սկսած վարչապետի մոտ քննարկումներից, հանձնաժողովի աշխատանքային միջազգային գործընկերների հետ և գվարդիայի հետ կապված խնդիրները, որ այսօր մենք առաջին փուլով ընդունեցինք, դա կլուծի են բոլոր մտահոգությունները, որը կապված են բերետների գույնի, իրավաչափության, համաչափության և ներքին գործերի նախարարության այն գործառույթների, որոնք ըստ էության ավելի կանոնակարգված կլինեն հասարակական կարգը պահպանելու տեսանկյունից, դա բաց մասն էր։ Ես ընդհանուր թիվ նշեմ, որ ներքին գործերի նախարարությունը իր բյուջետային տարվա ընթացքում իր ծախսային մասը իրացրել է 98.4%-ով։ Դրա մեջ իհարկե եղել են փոքրիկ թերացումներ կատարողականի, բայց ես ինչպես միշտ մեր կողմից գաղտնալսման իրավասությունը շնորհելու պայից սկսած միշտ ներքին գործերի նախարարության բյուջետային տարվա քննարկումների հետ մեկտեղ միշտ հիշեցնում եմ, որ օրենքը կա, բայց կառույցը առայժմ բացակայումը, և խնդրեմ, որպեսզի կառավարության անդամները ուշադրություն դարձնեն, որտեղ այդ հնարավորությունը, այդ գործիքակազմը ավելի հնարավորություն կտար կանխարգելելու այն բոլոր գործողությունները, որոնք ապօրինի կարող ապլանավորվեն և մեր երկիրը տանեն դեպի ներքին ցնցումների։ Բայց ինչևէ, մենք այդ իրավունքը տվել ենք օրենքի տեսքով և դա և հանձնաժողովը պարբերաբար հիշեցնում է, որ դա պետք է ներքին գործերի նախարարությանը, որովհետև դա մեծ հնարավորություն է բացելու կանխարգելման օպերատիվ աշխատանքները ճիշտ կազմակերպելու տեսանկյունից։ Փակ մասում քննարկվել են պաշտպանության նախարարության ծրագրերը, իհարկե ես այստեղ հիմա արդեն թվեր չեմ ասի, միայն տոկոսային կասեմ, որովհետև եթե հիշում եք նախորդ անգամ, երբ որ քննարկման ժամանակ ես փորձեցի ներկայացնեմ, թե ինչ ծրագրեր են արված, բայց այն ժամանակ Գեղամ Մանուկյանը ասեց, որ ծրագիրը շատ թերի է, որովհետև կապիտալ ծախսերի մեջ կատարված է 65.8 կամ 68%, և պաշտպանության նախարարը իր խոսքի մեջ հաջորդիվ ասեց, որ Աշնանը կնայենք այդ բանը, և Աշնանը այդ թվերը էապես փոխվեցին և մոտեցան 99.8%-ի։ Այս տարի մեր կապիտալ ծախսերը, որ հիմնականում սպառազինության ձեռքբերման և մյուս ծրագրավորված խնդիրների լուծման են միտված, կատարված է 99.92%-ով։ Սա շատ կարևոր է, որ մենք ինչ-որ նախատեսվել էր, իսկ դա մեծ ծախսեր են, ֆինանսների նախարարը ներկայացրեց, թե այս տարվա 23 թվականի բյուջեի
տեսակարար կշիռը անվտանգության մարմիններին հատկացված գումարի տեսքով, իսկ եթե մենք նայում ենք դա ոնց է ծախսվել, հաջորդիվ մենք բնականաբար մեր խորհրդանական վերահսկողության գործիքակազմով, լինելով բանակի ծրագրերի մշակման մասնակցման մաս, մենք բնականաբար պետք է հետևենք նրա որակական ցուցանիշի արդյունքը ավելի բարձր մակարդակի վրա տեսնելու տեսանկյունից։ Մյուս կառույցները, որը ազգային անվտանգության ծառայություններ, էլի կատարված էր պատշաճ մակարդակով, էլի 99.22%-ով, հիմնականում բնականաբար այդտեղ հարցերը շատ քիչ էին ուղված ազգային անվտանգության ծառայության փոխտնօրենին, որովհետև մի քիչ վերաբերմունքը այդ կառույցի նկատմամբ պայլ է, քան ներքին գործերի նախարարության նկատմամբ ընդդիմության կողմից։ Բայց ամեն դեպքում էլի խոսքը գնում էր կատարված ծախսերի, այն կառույցների, որոնք նախատեսված էին և կառավարության ծրագրում, և 23 թվականի բյուջեի կատարողականի մեջ, դա հիմնականում այն կառույցներն են, որոնք պետք է միտված լինեն մեր սահմանային կարողությունների ավելացման, նրանց կառավարման և մյուս ծրագրերին միտված մեր խնդիրներին։ Ռազմական արդյունաբերության ոլորտում մենք ունենք թերակատարում և ոլորտի քաղաքականությունը իրականացնող նախարարը Մխիթարի Հայրապետյան ներկայացնեց դրա պատճառները և դրա ցածր տոկոսները, և չհնչեցնելով, թե ինչի հետ է կապված, կարող ենք վստահաբար ասել, որ ռազմական արդյունաբերության տեսանկյունից դրանք կշտկվեն, որովհետև դրանք խիստ անհրաժեշտ են, որ ոլորտի զարգացումը միտված է մեր պաշտպանական ամբողջ համակարգի, պաշտպանության նախարարության, ուժային բլոկի, ներքին գործերի և ազգային անվտանգության կարիքները հոգալուն, մեր ներքին սպառումը, նաև ներքին ռեսուրսների տեսանկյունից շատ լավ ցուցանիշներ արձանագրելու տեսանկյունից։ Եվ մի արձանագրում անեմ, որ պետական պահպանության ծառայության, երբ որ մասը պետք է քննարկենք, մեր ընդդիմադիր գործակենները ասացին, դա մեզ չի հետաքրքրում, որովհետև դա ձեր կառույցն է։ Պատկերացրեք, պետական պահպանության կառույցը պարզվում է դա քաղաքական մեծամասնության կառույցն է, այլ ոչ թե պետական պահպանության, և այսօր էլ, երբ որ մենք լսում ենք ինչպիսի թիրախավորման են ենթարկում ներքին գործերին, պետական պահպանությանը, որտեղ իրենք այդ պահպանությանը չեն ուզում տեսնեն պետության պահպանության տեսանկյունից, նրանք ուզում են, որպեսզի դրանք չլինեն, երեկ էլ հոգևորականը ասում էր, տղայեք, թո ոստիկանները գնան, մնանք մենք ազին-ազին, մենք մեր դեմ, ոնց, հա, բա այդպեսի բան ասել, ոնց, այսինքն իրենք չեն տեսնում, որ ոստիկանությունը պետք է լինի այնտեղ, որպեսզի մենք իրար դեմ չլինենք, ընտրություններով է որոշվել, թե ով պետք է կառավարի, ով պետք է լինի ընդդիմություն։ Այսինքն ըստ այդ տրամաբանության ամեն մի քաղաքական միավոր պետք է իր զորքը ստեղծի, և այսպես ով ուժեղան այլ պետք է իշխանությանը տերի, այդ էտապները 90-ականներին անցել են։ Այսօր մենք ունենք պետություն և ունենք հեռանկար, հենց այս քննարկումներն էլ հուշում են նրա մասին, որ այդ հեռանկարը դրված է բոլոր են ծրագրերի մեջ, որը միտված է մեր երկրի անվտանգությունը անարիք դարձնելու, թե ներսում, թե դրսում։ Եվ հիմա էլ, երբ որ հայտարարված է այսօր ժամած երեքի, չգիտեմ ինչ, սրբազան, չգիտեմ, տրամադրությունների գեներացում դեպի շենքի տարածք, բնականաբար դա իրականություն չի կարադառնա, որտեղ մենք տեսել ենք նոյեմբերի 9-ը ոնց դարձավ իրականություն մեկ օրով, որովհետև այդ ժամանակ ես երեկ էլ նշել եմ, մեր ուժային բոլոր կառույցները անձնակազմերով նրանք գտնվում էին ճակատային գծում, և երբ որ նրանք վերադարձան, բնականաբար պետական պահպանության ծառայությունից, ոստիկանությունից, ազգային ընտանգությունից սկսած բոլորը իրենց ֆունկցիաները կատարելուց, խնդիրը կարգավորվեց ներքին կարգողականի տեսակետից, և մնաց միայն, որ բանակին բերեն Բաղրամյան փողոց, դա էլ չստացվեց։ Հիմա վերջին արարն է, և այստեղ շատ կարևոր է, որ մենք 23 թվականի կատարողականը ավելի ամրացրել են մեր ներքին անվտանգության և արտաքին անվտանգության համակարգը, և սա ամրացնելով մենք ձեռնամուխ կլինենք 24 թվականի ավելի ամբիցիոս ծրագրերի կատարմանը, որը միտված է և ներքին կարգ ու կանոնին, և մեր անվտանգային ամբողջ միջավայրի ավելի կայուն և բարձր մակարդակի վրա տեսնելուն։ Այսքանը կուզեի ասել և կխնդրեի, որ մենք հիմք ընդունենք 23 թվականի կատարողականը որպես որակական լավ ցուցանիշ ապահոված կատարողական, և բնականաբար այստեղ քվարկելու խնդիր չկա, ընդունենք, որ կառավարությունը այնուամենայնիվ 23 թվականի բյուջեն
Անվտանգության մասով ես տեսնում եմ, որ կատարելա 100 պատշաճի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ համար, պարոն Քոչարյան, կարող են հարցեր